Ակցիզային, ենթակցիզային ապրանքների մասով եւ առհասարակ ակցիզային դրոշման իշխանների մասով իհարկե շատ է խոսվում ակցիզային հատի դրույքաչափերի բարձրացման մասով վարելիքի մասին, բայց նկատի ունենանք նաեւ որ ակցիզային հարկի կարգավորումները միայն դրանով չեն սահմանափակվում, մենք թե ակցիզային հարկով եւ թե առհասարակ դրոշմապիտակներով դրոշմավորման համակարգով դարձյալ նախատեսել ենք միջոցառումներ, որը որ կրկին տնտեսավորող սուբյեկտների մոտ շրջանառու միջոցների խնդիր է լուծում։ Մասնավորապես, եթե նախտինում թե ակցիզային դրոշմանիշները և թե դրոշմապիտակները ձեռք էին վերվում դրանց դիմաց որոշակի վճարումներ կատարելով, դա ամբողջությամբ վերացել է։ Դրա ազդեցությունը, որպեսզի ավելի պատկերավոր լինի նկարագիրը, կազմում է տարեկան 15.2 միլիարդ դրամ։ Այսինքն տարեկան 15.2 միլիարդ դրամ ժամանակային առումով պետությունը ավելի շատ գումար էր վերցնում, քանի որ տնտեսավորող սուբյեկտները այդ գումարները վճարում էին դրոշմանիշները ձեռք բերելու համար։ Իհարկե, այդ գումարները հետագայում հաշվանցվում են հատկային պարտավորություններից, բայց ժամանակային առումով եկեք համաձայնենք, որ սա խնդիր է տնտեսավորող սուբյեկտների համար եւ այդ խնդիրը նոր հարկային օրենսգիրքը կարգավորել է։ Շահութահարկի մասով մենք ինչ նոր կարգավորումներ ունենք։ Առաջինը պետք է նշեմ ամորտիզացիոն այն հնարավորությունը, որը որտված է տնտեսավորող սուբյեկտների ներդրումային ծրագրերի իրականացման մասով։ Գործնականում շահութահարկ վճարողների համար ոչ միայն կարևոր է այն հանգամանքը, թե տվյալ երկիրը շահութահարկի ինչպիսի դրույքաչափ է կիրառում, այլ մեծապես կարևորվում է նաև այն հանգամանքը, թե պոտենցիալ ներդրողների կատարումից կատարվող ներդրումները ինչ ժամկետում կարող են հետ գնվել։ Դրա լավագույն գործիքակազմը ըստ էության ամորտիզացիոն մասանումների ժամկետներն են, և նոր հարկային օրենսդիրքը նախատեսում է, որ բոլոր այն դեպքերում, երբ որ մենք խոսում ենք կառավարության համանության արժանացած ներդրումային ծրագրերի հետ, բոլոր հիմնական միջոցների մասով ամորտիզացիոն ժամկետները հարկ վճարողների հայեցողությամբ ընտրվել է 1 տարի, այսինքն դա տեսականորեն և գործնականորեն նշանակում է, որ կախված գործունեության առանձնահատկություններից ներդրողները կարող են շահութահարկի տեսքով իրենց կատարված ներդրումները հետ գնել 1 տարվա ընթացքում։ Մենք ունեինք մի շարք նորմավորվող ծախսեր շահութահարկում, որը վերաբերվում էր արտերկրում կատարված ծախսերին։ Օրինակ ունեինք գովազդի, մարկետինգի, կադրերի պատրաստման և վերապատրաստման գծով ծախսեր, որոնք որ տնտեսավորող սուբյեկտները, մեր տնտեսավորող սուբյեկտները արտերկրում կատարում էին, և նախկին օրենսդրությունը թույլ չէր տալիս որոշակի նորմայից ավել այդ ծախսերը նվազեցնել։ Սա ըստ էության մեր արտադրանքի մրցակցային հնարավորությունները որոշակիորեն սահմանափակում էր, և նոր հարկային օրենսգրքով այդ նորմավորվող ծախսերը նորմաները ամբողջությամբ վերացել են։ Այսինքն դա նշանակում է, որ մեր տնտեսավորող սուբյեկտները արտերկրում կատարված գովազդի, մարկետինգի, կադրերի պատրաստման, վերապատրաստման գծով ծախսերը կարող են ամբողջությամբ նվազեցնել առանց որևէ սահմանափակումների կիրառման։ Մենք նաև ոչ ռեզիդենտների կողմից արժեթղթերի օտարման գործարքները ազատեցինք շահութահարկից, որը որ կարծում ենք արժեթղթերի ալկոհոլաճարքի գործարքներին էականորեն կնպաստի, և իհարկե իր հերթին դա իր նպաստը կունենա նաև մեր ընկերությունների կանոնադրական կապիտալում ներդրումների կատարմանը և առհասարակ պոտենցիալ նոր ներդրողների հայտ գալուն։ Գործնականում կարևոր է նաև շահութահարկի կանխավճարների համակարգը։ Մենք նախատեսեցինք այլ ընտրանքային կանխավճարների հնարավորություն, ինչը նշանակում է հետևյալը, որ եթե տնտեսավորող սուբյեկտը նախորդ տարի օրինակ իր տնտեսական գործունեության առանձնահատկություններից ելնելով էական շահույթ է ստացել, բայց հաջորդ տարում, այսինքն ընթացիկ տարում իր գործունեության առանձնահատկություններով պայմանավորված նա չի ակնկալում համապատասխան մեծության շահույթ, նախկինում ինքը հնարավորություն չուներ ավելի պակաս չափով այդ շահութահարկը վճարելու կամ չվճարելու, միակ տարբերակը դա գործունեությունը դադարեցնելն էր։ Նոր հարկային օրենսդիրքը այդ այլ ընտրանքային հնարավորությունը նախատեսում է, և նախատեսում է, որ եթե տնտեսավորող սուբյեկտները կանխատեսում են ավելի պակաս շահույթ ունենալ, պարտադիր չի, որ նրանք նախորդ տարվա փաստացի շահութահարկի 25%-ի չափով երկամսյակային կանխավճարումներ կատարեն, նրանք կարող են իրենց կամ հայեցողությամբ ընտրել այլ ընտրանքային կանխավճարային համակարգ և արդեն կանխավճարները կատարել իրենց իրացման շրջանառության 2% չափով։ Մեծ կլինի իրացման շրջանառությունը, կվճարեն ավելի շատ, փոքր կլինի, կվճարեն ավելի քիչ։ Կարևոր է նաև ընդհանուր դաշտում գործող անհատ-զառնակատերերի համար եկամտային հարկի դրույքաչափի նվազեցումը։ Հարկային օրենսգրքի նորույթներից մեկն էր այն, որ անհատ-զառնակատերերը հայտնվել են շահութահարկի դաշտում, թեպետ մինչև այդ էլ է շահութահարկի հաշվարկման կանոններով հաշվարկում անհատ ձեռնարկատերերի եկամտային հարկը, պարզապես այստեղ հարկային բեռը իրական նվազեցում է տեղի ունեցել։ Անհատ ձեռնարկատերերը, ովքեր որ մինչև 2018 թվականի հունվարի 1-ը գործում էին ընդհանուր դաշտում և եկամտային հարկ էին վճարում 24.4 և 26% դրույքաչափով, նրանց համար այդ դրույքաչափը նվազել է, և 18 թվականի հունվարի 1-ից այո, նրանք վճարում են 20% շահութահարկը։